կասեն, օրինակ, ասեն, ստե ոչինչ չկա անելու ու բոլորը գյուղից եթան Երևան, Ռուսաստան, Եվրոպա կամ Ամերիկա։ Ո՞վ ա գյուղերի ժողովրդի համար աղոթելու, իրանցը ծառայելու, թեկուզ եւ դժվար ա ստե ապրելը, էդի հաստատ դժվար ա։ Ո՞վ ա ծառայելու, հետաքրքիր ա։ Բոլորս եթանք, ավագներով հավաքվենք, եթանք Երևան ապրենք, առոք, լավ աշխատանք, չգիտեմ, սաղ որ սրճարանները, սաղ որ վայելենք կյանքը։ Լավ, ո՞վ ա ստե ծառայելու ժողովրդին, ո՞վ ա մարդկանց աղքատության, հիվանդության համար իրանց կողքը լինելու, ո՞վ։ Հիմի ինչ, եթում ենք մեր մարմնի ցանկությունների հետևից, թե եթում ենք Տիրոջ կամքը կատարելու համար։ Թեկուզ եւ Տիրոջ կամքը դժվար ա շատ ժամանակ։ Գիտեք, մեկ անգամ Կարլ Գուստավը մի բան ասավ, ասում է, ավելի լավ ա Աստծո կամքի մեջ ու աղքատ, քան թե Աստծո կամքից դուրս ու հարուստ։ Որ ջան, գերբնականին, որ Աստված կարա մեր միջոցով այս քաղաքն էլ օրհնա ու լիքը աշխատատեղեր ելնեն ու մարդիկ շատ էլ լավ հետ չմնան այն կյանքից, որ Երևանում են ապրում։ Ես ինչ եմ հորդորում թանկագիններս, որ մենք հավատարիմ մնանք մեր գյուղերին ու մեր քաղաքին, մեր գավառին։